Էկոբանկը քո կողքին ծրագիրը ինձ տվեց անփոխարինելի հնարավորություն անցնել պրակտիկա Փարիզում, կենտրոնանալու իմ ուսման վրա առանց հավելյալ ֆինանսական մտահոգությունների։ 150 ուսանողի կրթաթոշակի տրամադրում, 15 ուսանողի մեկ ուսումնական տարվա վարձավճարի փոխհատուցում, 20 ուսանողի արտերկրում կարճաժամկետ ծրագրի մասնակցելու հնարավորություն, արտերկրում 30 մասնագետի մագիստրոսական կրթության ֆինանսավորում։ Այս հնարավորություններն է տալիս Ինեկոբանկը քո կողքին ծրագիրը։ Այս կորպորատիվ սոցիալական պատասխանատվության նախաձեռնությունը ներդրվել է դեռ 2023 թվականին, իսկ այս տարի այն ավելի է ընդլայնվում և իրականացվելու է Ինեկո կամպուս ապագան կրթությամբ և գիտելիքով ծրագրով։ Այս տարի մեկ խոշոր կոմպոնենտ ունենք, որը հնարավորություն է տալիս 30 տարբեր ուղղվածության մասնագետների ուսանել աշխարհի թոփ 50 բուհերում, ամբողջությամբ ֆինանսավորվելով Ինեկոբանկի միջոցներով։ Եվ մեր վերջին ամենակարևոր կոմպոնենտներից մեկն էլ մեր աշխատակիցների, երեխաների ուսման վճարի փոխհատուցումն է։ Կա մի հատ շատ կարևոր նախապայման, որը նաև դրված է ծրագրի հիմքում, և մենք այդ ծրագրի ազդեցությունը փորձելու ենք գնահատել հենց այդ ձևով, որ այն մարդիկ, ովքեր որ կստանան ֆինանսավորում և ուսուցումը կշարունակեն արտասահմանում, պարտադիր վերադառնան և ներդնեն իրենց ամբողջական ռեսուրսը, այսպես ասած, և այդ կրթության արդյունքները Հայաստանի Հանրապետության զարգացման համար։ Ծրագրի բյուջեն ավելի քան 1 միլիարդ դրամ է։ Նախորդ տարիների համեմատ այս տարի ընդլայնվում է նաև բուհերի ցանկը։ Միջոցառման ընթացքում տեղի ունեցավ 14 բուհի հետ համագործակցության հուշագրերի կնքման արարողությունը։ Սա արդեն երրորդ տարին է, ինչ Հայաստանում Ֆրանսիական համալսարանը մասնակցում է այս ծրագրին։ Առաջին տարին 3 ուսանող է կարողացել օգտվել ծրագրից, իսկ 2024 թվականին 8 ուսանող։ Դա շատ դրական ամփոփիչ արդյունք է և շատ ուրախ ենք, որ հիմա արդեն 14 համալսարան է կարողանում մասնակցել այդ ծրագրին։ Դուք գիտեք, որ երկրի համար կրթությունն առաջնահերթություն է համարվում և Ինեկոբանկը, ինչ վերաբերում է սոցիալական պատասխանատվությանը, գերազանց կարողանում է կատարել այս աշխատանքը և կառավարել այն։ Չափազանց կարևոր ծրագիր է իմ կարծիքով, որովհետև առհասարակ կրթություն, աշխատաշուկա, կրթություն, տնտեսություն կապի ամրապնդումը մեծ իմաստով կրթական գործընթացի հաջող շարունակության մասին է խոսում և սա ոչ միայն կարևոր է առանձին վերցված բուհի կամ Ինեկոբանկի համար, սա կարևոր է և ընդհանուր առմամբ մեր տնտեսության համար և մեր հասարակության համար։ Շատ հազվադեպ են այն ծրագրերը, որոնք ուղղված են բազային արժեքներ ստեղծելու վրա։ Սա հենց այդ բազային արժեք ստեղծող ծրագրերից մեկն է և դեռևս ինձ հանդիպած երևի եզակիների թվին է պատկանում։ Ինեկոբանկը քո կողքին ծրագիրը մեկնարկել էր դեռևս 2023 թվականին։ Նախորդ երկու տարիներին ծրագրի արդյունքում 19 հաղթողներից 13-ը ստացել են կրթության ֆինանսավորում, իսկ 6-ը Ֆրանսիայում, Նիդեռլանդներում և Չեխիայում մասնակցել են կարճատև դասընթացների։ Ծրագրի մասնակիցներից 12-ը հնարավորություն են ստացել միանալ Ինեկոբանկի թիմին։ Նմանատիպ ծրագրերը հատկապես Հայաստանի Հանրապետությունում ես բավականին կարևորում եմ ինքս իմ տեսանկյունից, քանի որ ֆինանսապես մեծ աջակցություն է հասցվում ուսանողներին և թեթևացվում է ֆինանսական բեռը կրթության հետ կապված, ինչպես նաև տրվում է հնարավորություն աշխատելու այնպիսի ընկերություններում, որոնք առաջատար են և հետագայի համար էլ նույնիսկ իրենց պորտֆոլիոյում մեծ դեր կխաղան և կբացեն բազմաթիվ դռներ։ Ծրագրի դիմումների հավաքագրումը սկսվելու է հունիսից։ Ծրագրի դիմում հայտերը, ամբողջական տեղեկատվությունը հասանելի է Ինեկոբանկի սոցիալական էջերում։ Արդյունքները կամփոփվեն սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին։